Հիսուս Քրիստոսի ծնունդը այս կերպով էր։ Նրա մայրը Մարիամ, Հովսեփի նշանված, դեռ իրարու մոտ չեկած Սուրբ Հոգից գտնվեց հղիացած։ Եվ Հովսեփը նրա այրը, արդար մարդ լինելով եւ չուզելով, որ նրան խայտառակ անի, մտածեց, որ ծածկաբար արձակի։ Եվ քանի որ այս բանն էր խորում, ահա Տիրոջը հրեշտակը երազի մեջ երևաց նրան եւ ասեց. Հովսեփ, Դավթի որդի, մի վախեցիր քեզ վերցնելու քո կնոջ Մարիամին, որտեվ նրա ներսում ծնվածը Սուրբ Հոգիից է։ Եվ մի որդի պիտի ծնի, եւ նրա անունը Հիսուս կդնես, որտեվ նա իր ժողովրդին իրենց մեղքերից պիտի փրկի։ Եվ այս ամենը եղավ, որպեսզի կատարվի Տիրոջ ասվածը մարգարեի ձեռքով, որ ասում է, ահա կույսը պիտի հղիանա եւ որդի պիտի ծնանի, եւ նրա անունը Էմանուել պիտի կոչեն, որ թարգմանվում է Աստված մեզ հետ։ Եվ Հովսեփը քնից արթնանալով, ինչպես Տիրոջ հրեշտակը իրեն հրամայեց, այնպես արեց եւ իր կնոջը իր մոտ վերցրեց։ Եվ չգիտեր նրան, մինչև իր անդրանիկ որդին ծնվեց, եւ նրա անունը դրեց Հիսուս։ Հալելույա։ Մատթեոսը շատ հրեական պրագմատիզմով ներկայացնում է դեպքերը։ Օրինակ Ղուկասը շատ ավելի էմոցիոնալ է ներկայացնում, այդ չգիտեմ, խանձարով փաթաթեցին, Իջևանում տեղ չկար, այսպես ու մենք էլ նայեք եկեղեցիներում Սուրբ Ծնունդը այդպեսի տենց խանձարուր, չէ, մսուր, այդպես ռոմանտիկ, զգայական, հուզական իրականության մեջ ենք։ Մեզից առաջ եկեղեցին էլ Տերորդն իրանց մեծ դեկորացիաներ էին պատրաստել, բայց Մատթեոսը դրանց չի անդրադառնում։ Մատթեոսի համար կարևոր է, թե ով է ծնվել եւ ինչու է ծնվել։ Ոչ թե հուզական պահեր, օй, վայ Հիսուսին փաթաթեցին, դրեցին այնտեղ, վերցեցին տարան, չգիտեմ ինչ եղավ։ Ինչու, որտեվ կյանքի իրականությունները հուզական չեն ի վերջո։ Ինչքան էլ մենք հուզականություններ ավելացնենք իրականություններին, բայց այն ռեալ այն ինչ է մնում տակը, էլի փաստը, ով եւ ինչու, դա է կարևոր։ Եվ Մատթեոսը սկսում է դրանից ով եւ ինչու։ Մենք մարդիկս մի կարևոր դիլեմա ունենք մեր կյանքում։ Ես երեխաների համար աղոթելուց էի ասում, որ մենք սիրո եւ արդարության այդ դիլեմայի կամ այդ երկակիության, երկընտրանքի մեջ ենք միշտ։ Մեր կյանքը միշտ ոնց որ ընտրությունների խնդիր է, սեր թե արդարություն։ Եթե սեր ենք շատ ցուցադրում, կարծես արդարությունն է տուժում, եթե շատ արդար ենք լինում, սերն է տուժում, չէ՞։ Եթե ավանդ մեր երեխաների հանդեպ, եթե շատ արդար ես, խիստ ես, կարծես սիրո պակաս լինի, երեխան մտածում է ծնող իրան չի սիրում, չէ՞։ Երեխան չի մտածում արդարության կոնցեպցիայով, երեխան մտածում է սիրո կոնցեպցիայով։ Բայց եթե շատ է սեր ցույց տաս, որը նշանակում է ներում, ողորմություն, չէ՞, այդտեղ արդարությունն է տուժում եւ երեխան չի սովորում արդարությունը, ճշմարտությունը։ Աստծո մոտ էլ Աստված ունի սեր, չէ՞, եւ դրա պատճառով ողորմություն ու ներում ունի, բայց Աստված նաեւ արդարություն ունի, արդար է, դրա համար ունի բարկություն եւ պատիժ։ Մենք չենք սիրում այդ պատմությունները, մենք սիրում ենք միշտ Աստծո սիրո պատմությունները։ Մեզ Աստծո բարկության պատմությունը մեզ չի վերաբերում, ինչ որ տենց հեռավոր ինչ որ բանի մասին է։ Մեր դատարաններում ունենք երկու կողմ, չէ՞, կա մեղադրող կողմը, դատախազը, որը արդարություն եւ պատիժ է պահանջում, եւ դատապաշտպանը, որը ներում եւ ողորմածություն է հայցում։ Ու խեղճ դատավոր պետք է որոշի, չէ, որտեղ պահի դա։ Ինչպես Աստված այդ հարցում։ Եթե մեզ համար դա դիլեմա է, այդպես ասած, եթե մեր համար երկընտրանք է, Աստծո համար չկա երկընտրանք իրականում։ Որովհետև երկուսն էլ իր բնության հավասարաչափ մասերն են։ Եվ Աստծո սիրո մեծությունը ուղիղ համատական է իր արդարությանը։ Ու ողջ Սուրբ Գիրքը լիքն է դրանով։ Ուղղակի մենք, քանի որ մարդիկս շատ տենց, ասում եմ, մեր մանկությունից մենք ավելի սիրո հակված ենք, մեզ դուրս չեն գալիս այն տեղերը, որտեղ Աստծո բարկության, արդարության, պատժի նկարագրերն են։
Մենք անջատում ենք մեր միտքը եւ չենք հարցնում ինչու, ուղղակի կարդում անցնում ենք, ավելի շատ վայելում ենք, ուրախանում ենք, քննարկում ենք, որտեղ Աստծո ներումն է, սերն է, շնորհքն է։ Եվ որ Աստված Եդեմի պարտեզը ստեղծեց, չէ՞ տենց հրաշալի եւ մարդուն անմահ իր կնոջ հետ դրեց այնտեղ։ Ոմանք ասում են այդ էր խնդիրը, Ադամը տեսավ տենց հավիտյամբ դες կնոջ հետ ապրի, ասեց ավելի լավ ուտենք մեռնենք։ Ինչ-որ բան կար այդտեղ կատարվեց։ Եդեմը Աստծո սիրո նկարագիրն էր, բայց վտարումը Եդեմից իր արդարության նկարագիրը։ Ջրեղը իր արդարության նկարագիրն է, արդար բարկության։ Պատկերացնեք ողջ երկրագնդի կյանքը Աստված ասեց՝ պիտի ոչնչացնեմ, զզվել եմ, հոգնել եմ մարդկանց այս չարությունից, որտեղ մարդկային սրտի չարությունը, խորհուրդները ամեն օր չար էր, միշտ, եւ Աստված ասեց վերջ, մարդուն եւ իր այդ ողջ կենթանական աշխարհը։ Պատկերացնեք ինչ բարկության աստիճան, որ ոչ թե ասեց մենակ մարդկանց, չէ, կպայեմ ինձ բնությունը, ոնց որ կարծես թե բնություն առանց մարդու Աստծուն պետք չի։ Բայց Նոյի ընտանիքը, ով շնորհ գտավ Աստծո առաջ, չէ, որտեղ նորը քայլեց Աստծո հետ, Աստծո սիրո ողորմության նկարագիրն է։ Սոդոմ Գոմորի ավերումը Աստծո արդարության նկարագիրն է, Ղովտի փրկությունը Աստծո սիրո ու հավատարմության նկարագիրը։ Իսրայելի գերությունը Աստծո արդարության նկարագիրն է, ասես դուք իմ կանոններ, օրենքները չեք պահում, ես դրա համար այս երկրից ձեզ կքշեմ, որովհետև այս երկիրը տվել եմ ձեզ մի պայմանով, որ դուք ինձ հնազանդ լինեք, իմ սուրբ ժողովուրդը լինեք։ Ու երբ որ Իսրայելը չկատարեց դա ու կարդում ենք Իսրայելը այլ աստվածների էր պաշտում, Աստված ասեց, եթե պիտի հեթանոսները ապրեն, ուրեմն նորմալ հեթանոսներ կբերեմ, ձեզ կտանեմ այստեղից։ Եվ տարավ իրանց գերության, Բաբելոն։ Բայց վերադարձը Բաբելոնից 70 տարի անց դա Աստծո ողորմության ու սիրո նկարագիրն էր։ Սուրբ Գիրքը լիքն է նման պատմություններով, որոնք թե Աստծո արդարության ու բարկության ու պատժի նկարագիրն են, եւ թե սիրո ու ողորմության ու շնորհքի։ Մենք նոր կտականի մարդիկս մենք մոռանում ենք, որ Աստված նույն Աստվածն է, չի փոխվել։ Ու այս աշխարհին էլ կա դեռևս իր բարկությունը։ Պողոսը Կորինթացիների նամակում շատ անգամ հիշատակում է, որ երբ որ դուք Տիրոջ մարմինը անտեսում եք, չեք գնահատում, Աստծո պատժին եք, թող խրատ լինի դա, որ չդատապարտվեք աշխարհի հետ, բայց դա պատիժ է կոնկրետ, ձեր մեջ ցավագարներ ու հիվանդներ կան, շատերն էլ մահանում են։ Դա նոր կտականի եկեղեցին էր։ Անանիան ու Սափիրան հանդիպեցին Աստծո բարկությանը, չէ՞։ Պատմություններ կարող են հասկանալի են սկզբում, ու շատ երբեմն մեզ են հարցնում, խեղճ ապոլոգետները ստիպած այդ պատմություններին փորձում են պատասխանել ինչ որ ձևեր, որովհետև աշխարհը չի ուզում հասկանալ արդար Աստծո գաղափարը։ Աշխարհը մենակ ուզում է տեսնի տենց բարի Սանտա Կլաուսի կերպարանքով մի հատ պապիկ, որը մենակ բարի բաներ կարող է տա եւ պետք է տա, մնացած ինչ որ պատժել, չգիտեմ, բարկանալ, արդար լինել, իրավունքը չունի կարծես։ Հռոմեացիների թղթում Պողոս առաքյալն ասում է, որ Աստծո արդար բարկությունն են իրանց վրա բերում։ Թեսաղոնիկեցիների նամակում Պողոս ասում է, որ Աստված թույլ է տալու եւ իր առաջ իրավունք է, որ մեզ նեղություն տան եւ մեզ նեղություն տվողներին ինքը նեղություն տա, բայց մեզ նեղություն կրողներից խաղաղություն ու հանգիստ տա մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալու ժամանակ։ Բայց հարց առաջանում, Տեր, բայց չես կարող ինձ անես մեզ նեղություն չտան մի անգամից։ Այո, Տերը կարող է, բայց այդ դեպքում արդարությունը չի երևում։ Որտեղ արդարությունը տարբերություն է դնում։ Սերը տարբերություն չի դնում, արդարությունն է դնում։ Ու Տերը ասում է Մաղաքիայի մարգարեությունը, վերջի մարգարեությունում Աստված ասում է, պիտի դառնաք ու պիտի տեսնեք տարբերությունը Աստծուն ծառայություն անողի եւ չանողի, չէ, սիրողի եւ չսիրողի, պիտի տեսնեք տարբերություն։ Արդարությունը տարբերություն է ուզում։ Սերը ոչ։ Եվ քանի որ Աստված արդար է, նաեւ տարբերություն դնելու է եւ ցույց է տալու։
Նոյի ընտանիքը տարբերություն էր, Ղովտի ընտանիքը տարբերություն էր։ Մեր կարդացած հատվածում հենց նոր որ ընթերցեցինք Մատթեոսին, չի ասում բոլոր մարդկանց պիտի փրկի իրենց մեղքերից, իր ժողովրդին պիտի փրկի։ Ու չի ասում Իսրայելին, որ չի վերաբերվում զուտ հրեաներին, այլ իր ժողովրդին, որ նշանակում է տարբեր է, նրանք ովքեր իրենը կլինեն, ովքեր իրենը կդառնան, տարբերություն է դնելու, ու սա արդարության նշան։ 4 Հագարոց 2-րդ գլխում Եղիսեի կյանքում հետաքրքիր պատմություն կա, որ շատերը շատ անգամ կարող են մեզ էլ բիրտ, խիստ, դաժան Աստծո կերպարին հարց տան։ Դա 42 երիտասարդների սպանդն է, 2 արջերի կողմից։ Ովքեր ընթերցել են գիտեն այդ պատմությունը, ովքեր չգիտեն, կարճ ներկայացնեմ։ Հենց նոր Եղիան վերցվել է, եւ Եղիսեն արդեն մենակ պետք է հասկանա ով է ինքը։ Արդյոք ինչ որ Եղիան իրան ասել է, որ ինքը կանչված է Իսրայելի համար մարգարե լինելու ճիշտ է։ Դա համար ինքը սկսում է տեղից, որտեղից Եղիան թողել է, վերցնում է Եղիայի թողած այդ հանդերձը, մոտենում է իրենը պատռում է նախ, գրված է իրենը պատռում է, մերկանում է լրիվ, թողում է իր հինը, ինքը էլ հին Եղիսեն չի, գալիս է Հորդանանում, ինչպես Եղիան էր ճեղքել այդ Հորդանանը, հարվածում է Եղիայի հագուստով Հորդանանին ու ասում է ուր է Եղիայի Տեր Աստվածը։ Այսինքն, եթե ես վերցրել եմ այն ինչ որ խոստացել է Եղիան կրկնակին իրողացության, ուր է այդ, կա այդ գործում է, որտեղ է իմ ապացույցը։ Ու իրոք Հորդանանը բացվում է։ Ու Եղիսեն անցավ Հորդանանով, գալիս է Երիքով, որտեղ վերջին անգամ մարգարեացել էին մարգարեները Եղիայի համար, որ Տերը վերցնելու է քեզ։ Գալիս է Երիքով եւ Երիքովի մարգարեները տեսնում են Եղիսեին, ընդառաջ են գալիս իրան, երկրպագում են իրան, այսինքն ընդունում են իր աղոթությունը, ու ասում են մենք հիմա 50 տղամարդ կա մոտներս, առողջ պինդ գնան մանգան Եղիայի մարմինը, որտեղ Տերը չոքին գուցե միտեղ գցել է։ Չի չարժի, որ Աստծո մարդու մարմինը սովորական մի սատկած անասունի մարմնի պես հոտի միտեղ։ Պետք է իրան պատվով հանձնել հողին։ Եղիսեն ասում է չէ մի փնտրենք, չասում են ոնց չփնտրենք, բա որ հանկարծ։ Լավ ասում է Եղիսեն, փնտրեք, փնտրում են չեն գտնում 3 օր անց Եղիսեն ասում է ես ասացի որ չեք գտնելու։ Եվ ուզում է գնա, մոտենում են քաղաքի մարդիկ եւ ասում են մեր այս քաղաքը լավ տեղում է։ Իրոք շատ ռազմավարական տեղում էր, բայց ջրերը վատն են։ Ու այս ջրերից կամ անպատվություն կա, կամ հիվանդություն կա։ Խնդրում ենք բժշկես։ Եղիսեն ասում է մի հատ նոր կավե աման բերեք, նոր, չօգտագործված։ Դա նոր Ադամի, վերջին Ադամի նշանն էր։ Իր մեջ աղը դնում եւ բերում է այդ աղը լցնում է ջրերի վրա, աղբյուրների վրա քաղաքի մոտ եւ քաղաքի ջրերը բժշկվում են։ Ասում է այսուհետեւ Տիրոջ անունով մահ եւ անպտղություն չբերի են այս ջրերը։ Այդ ճիշտ ոնց որ Հիսուսն է, չէ՞։ Ծնվելով մեր գալով մեր կյանքի մեջ իր հոգով, աղ այդ հոգու նշանն է, իր ավետանի նշանն է, կավ այդ նոր մարմինն է, որով ինքը ծնվեց, մարդացավ ու մեր կյանքի մեջ նոր պատղաբերություն է բերում Աստծո համար։ Այն որ մեռած ու անպտուղ էր, մենք տենց երգ ունենք, չէ՞։ Ջրերը, մեռած ջրերը կենթանացան, են գալիս են տունի երգի մեջ է։ Ու սա Հիսուսի խորհուրդն էր։ Ինչ գեղեցիկ խորհուրդ է Եղիսեի կյանքում։ Ու երբ որ մոտենում է դեպի Բեթել, Բեթելում էին Եղիայի հետ ինքը Բեթելից էր եկել Երիքով եւ Երիքովից եկել էր Հորդանան։ Ինքը ճիշտ Եղիայի ճանապարհը հետ է գնում, ճիշտ ոնց որ վերցնում է Եղիայի օծությունը, այնտեղ որտեղ Եղիան ինչ որ բան էր արել, ինքը նույնը անում է։ Ու երբ որ գալիս են Բեթել, Բեթելի մարգարեները կարելի ասել կամ երիտասարդները փոխանակ ընդունեն երիքովցիների պես ծաղրում են իրան։ Ու ծաղրանքը էս էր, ասում են վեր կաց, վեր ելիր ճաղատ կամ վերցվիր ճաղատ։ Կակցես ակնարկում էին, որ մենք Եղիային պրիզնատ գալիս ենք, տենց ասած, իրան ընդունում ենք, քեզ չէ։ Եղիան մազոտ մարդ էր,
ու թագավորը երբ որ հարցնում է մարգարե իր ծառաներին Եղիայի համար, ասում են ինչպիսի մարդեր, ասում են Մազոտ, լավ ասում է Եղիան էր։ Բոլորը գիտեն Եղիան Մազոտը։ Եղիսեն չէ, ճաղատ էր, երևի Հայկի նման։ Ինձ օրինակ չեմ բերում, էլի։ Ոնց ասում են դու Եղիան չես, էլի, չկաս Եղիայի չափ։ Ու վեր ելիր, որտեվ Եղիան վերցվեց, Բեթելում մարգարեացել էին, որ վերցվելու է Եղիան։ Դե դու էլ վերցվիր, որ հավատանք, վեր ել ճաղատ, հա։ Դե արա ինչ որ Եղիան արել։ Դե Եղիայի պես եղի։ Ձեզ չեն տենց ծաղրել երբեմն, դե որ Հիսուսին հավատում ես, Հիսուսի պես ես, դե աղոթի թող բժշկվի ես ինչը։ Դե ասա թող ես ինչ բան, ասա ես քարերը հաց դառնան, չէ՞։ Իջիր որ հավատանք։ Ինչքան են մեզ փորձում, չէ՞։ Ճիշտ է փորձելու, ծաղրելու, ավելի շատ ոչ թե իրոք ուզում էին համոզվեին, ավելի շատ ծաղրում էին, մերժում էին ու անարգում էին։ Այստեղ մեկ այլ փորձություն կատարվեց։ Հենց այդտեղ ընդամենը մի կարճ ժամանակ առաջ Եղիան երկնքից կրակի դատապարտություն էր իջեցրել, որտեղ 200 պլյուս, չէ, կներեք, 100 պլյուս 2 մարդ ոչնչացան։ Թագավորը 2 անգամ 50 ուղարկեց, 3 անգամ ուղարկեց, որից առաջի 2-ը նույն անարգանքի պատճառով, «Էй Աստծո մարդ, լի չի արի թագավորը կանչում է, եթե ես Աստծո մարդ եմ, թող կրակը վառի ձեզ»։ Եվ կրակը վառեց իրանց 2 անգամ։ Երրորդ 50-ը հասկացավ խնդիրը ինչու՞մ է, եկավ, ընկավ Եղիայի ոտքերը, ասեց, խնդրում եմ, եթե ողորմություն գտա քո ծառան քո առաջ, ես ընդունում եմ, որ դու Աստծո մարդն ես, մեզ մի ոչնչացրա, ես այն ապուշների պես չեմ։ Եվ ինքը ողջ մնաց։ Եվ Տերը ասեց իջի ու գնա իրանց հետ։ Ու հիմա ճիշտ նույն ձև, ինչպես Եղիային ծաղրեցին, անարգեցին եւ 102 մարդ մահացավ այդ անարգանքի պատճառով, դա Եղիայի օծությունն է Եղիսեի վրա։ Այո, Աստված սեր է եւ կարող է բժշկել Երիքովի ջրերը, բայց Աստված նաեւ արդար է եւ բարկանում է, երբ որ անարգում են իրեն։ Ու ինչպես Եղիայի միջոցով այդ 102 մարդիկ ոչնչացան կրակով, այդպես էլ 42 երիտասարդ։ Դրանք մանուկներ չէին, այդ բառը, որը թարգմանել են շատ անգամ մանուկ չի նշանակում։ Դրանք երիտասարդ չափած մարդիկ էին, ովքեր անարգում ու ծաղրում էին նորոցյալին Աստծո։ Գիտեք վտանգը ինչու՞մ էր։ Վտանգը նրանում էր, որ ծաղրելով ու անարգելով, մերժելով Աստծո օծյալին, մարգարեին, լռեցնելով մարգարեական ձայնը, էլ այլևս փրկություն, հույս չէր լինի Իսրայելի համար։ Այդ 42 հոգու կյանքը պետք էր դադարեցվեր, որպեսզի Իսրայելին փրկություն լիներ։ 300 մանուկներ սպանվեցին Հիսուսի համար, Հիսուսի պատճառով կարելի ասել, որտեղ Հերովդեսը ուղարկեց, չէ, եւ 2 տարեկանից բոլոր ցածր տղաներին սպան դարեց Բեթլեհեմում։ Աստված ինչքան բարի եւ ողորմած է, այդքան էլ կարող է արդար եւ խիստ լինել։ Ու դա մեր նույն Աստվածը, ու բան չի փոխվել, թե հին թե նոր կտականում։ Աստծո բնությունը չի փոխվել, Աստծո որակները չեն փոխվել։ Հետաքրքիր է, որ Եղիսեն Բեթելից կներեք գնում է Կարմեղոս, որտեղ Եղիան կրակ էր իջեցրել զոհի վրա եւ 400 բաղամի մարգարեներին ջարդել էր, եւ Կարմեղոսից հետո գրված է իջավ Սամարիա, իջավ իր ծառայության տեղը։ Ինքը ուրիշ քաղաքից էր, Եղիան երբ որ կանչել էր իրան, կանչել էր ուրիշ քաղաքից, Հյուսային Իսրայելից, բայց ինքը իջավ Սամարիա, իջավ իր ծառայության տեղը։ Ու երբ որ մեզ ասում են, ինչ դաժան է Աստված, այդ 42 երեխեքը ինչ էին արել, որ այդ արջերին ուղարկեց, ջարդեցին։ Մեր մարդկային այսօրվա, հա, տենց էմոցիոնալ, տենց մի քիչ պուպուշ մտածելակերպի համար դժվար է հասկանալ Աստծո բարկության իրականությունը։ Իրական արդարությունը, Աստծո իրական արդարությունը, դա կույր պատիժը չի։ Հետաքրքիր այս հատվածում ընթերցեցինք, երբ որ Մարիամը հղիացել էր Սուրբ Հոգիից, եւ Հովսեփը տեղյակ չէր, նշանված էին, դեռևս ամուսնացած չէին,
Եվ դա համար Հովսեփը որպես նորմալ խելացի տրամաբանող անձնավորություն հասկացա, որ ինձնից չի, ուրեմն ինչ որ մեկից է։ Օրենքի արդարությունը պահանջում էր, որ դավաճանող կինը պետքա քարկոծվեր ու առաջի քարը պետքա ամուսինը, դավաճանված ամուսինը պետքա նետեր։ Դա օրենքի արդարությունն էր։ Գրված է Հովսեփը արդար լինելով չուզեց իրան խայտառականի։ Արդարությունը կույր բարկություն չի, Աստծո բարկությունն էլ կույր չի։ Աստծո բարկությունը բժշկող բարկությունն է իրականում։ Դա համար արդար մարդ լինելով որոշեց ծածկաբար արձակի, ոչ թե բացահայտ խայտառակի եւ սպանել տա։ Իրականում կրոնական արդարությունը կպահանջեր, որ մայրամին քարկոծեին։ Ու այսօր մենք շատ կրոնական արդարներ ունեն, որոնք սիրում են քարկոծումը, արդարության զգացումը։ Կրոնական բոլոր պատերազմները, արյունները թափվել են այդ արդարության զգացումից։ Հետաքրքիր մի հատ ուսումնասիրություն կա, որ ցանկացած դոգմատիզմ, մանավանդ կրոնական դոգմատիզմը, որը նշանակում է մի քննարկի, ուղղակի կատարի, ուղղակի հավատա եւ կատարի, մի քննարկի, մի մտածի, մի վերլուծի, հա, մարդու մտքին օգնում է, ճակերտավոր օգնել է, որովհետեւ մարդը չմտածի, չծանրաբեռնի իր միտքը եւ մարդու ուղեղը աշխատում է հետեւյալ ձևով։ Մարդու միտքը ունի կարճ ճանապարհներ եւ երկար ճանապարհ։ Խորհելու, վերլուծելու, մտածելու համար ամեն անգամ որ դուք նոր միտք եք մտածում, սկսում եք մտածել իրա վերլուծել, մեր ուղեղը նոր կոնտակտներ է ստեղծում իր մեջ նեյրոնների միջոցով, զարգանում ենք ավելի, ակտիվանում է, ուժեղանում է։ Ու հակառակը, երբ որ դուք բան ենք անում, քչացնում ենք մեր մտածելու ունակությունը, կարողությունը, ուղեղը անցնում է այտենց ասած կարճ ճանապարհներին, բայց նաև ստեղծում է հորմոններ, որոնք ստեղծում են հաճույքի զգացում։ Ճիշտ ինչպես նարկոտիկների ժամանակ, թմրադեղերի ժամանակ։ Դա համար նրանք, ովքեր եթե նկատել եք, սիրում են օրենքները կատարելը, չմտածելը, չվերլուծելը, չեն սիրում, երբ որ հարց ես տալիս, բա ինչու եք այս կանոնը կատարում։ Բա ինչի է այս պատճառը։ Իրանք չեն սիրում այդ քննարկումները։ Որտեվ ավելի հեշտ է ձևացնել դու հնազանդում ես, որտեվ հասկացել ես, քան թե իրականում պատասխանատվություն վերցնես ընկալելու խորհուրդը, միտքը, իմաստը եւ դարձնես քոնը այդ իմաստով։ Այս հոգեբանական վիճակը խուսափելը պատասխանատվության մտածելուց, այլ ուղղակի կատարել դոգման կոչվում է կանաբիոսիս, գիտական անուն կա դրան նույնիսկ, ու ինքը կախվածության զգացում է ստեղծում մարդկանց մոտ։ Ու երբ որ դու փորձում ես իրան հանես այդ կախվածությունից, նորմալ եթե դուք ունեք ծանոթներ, ընկերներ, որոնք գտնվում են, չեմ ուզում մատնանշեմ որևէ մեկին, բայց ինչ-որ համայնքներում, որտեղ իրանց չեն սովորեցնում մտածել, իրանց սովորեցնում են հնազանդվել։ Գրված ասենց, всё, պետք է կատարես, քարոզեցի սենց պետք է կատարվես, ինչ մտածել, ինչ քննարկել, ինչ վերլուծել։ Եթե նկատեք դուք այդ մարդկանց ինչու հարց եք տալիս, իրանք բորբոքվում են։ Չեն մտածում, բայց իրոք ինչու։ Չասեն, ինչպես հարցը տալիս։ Զգում եք բորբոքել, գիտեք ինչի, ճիշտ նույն ձև ինչ որ նարկոմանը զգում է, որ հեսա իրան զրկելու են իր դոզայից։ Այդ նույն բորբոքի զգացումն է։ Կա հատուկ նույնիսկ կրոնական տերմին դրա համար, գիտական տերմին կրոնական նման կանաբիոսի համար։ Կրոնական մարդիկ չեն սիրում դա։ Իրանց համար ոչ թե սուտն է վտանգավոր, որին կարող է հավատացել են եւ ամբողջ սրտով հավատացել են եւ ջանադրաբար կատարում են։ Իրանց համար դա կարևոր չէ որ սուտ է։ Կարևոր հանկարծ չխլեն իրանցից այդ սուտը, այդ պատրանքը։ Դա համար իրանք չեն սիրում քննարկել, չեն սիրում վերլուծել։ Իրանք ավելի հեշտ կսպանեն, քան կգնան քննարկման։ Աստծո մոտ երբեք չի եղել կամ այլ ընտրանքը, կամ սեր կամ արդարություն։ Աստծո մոտ միշտ եղել է եւ, որտեղ Աստծո արդարությունը սիրո հետ է կապված եւ սերը արդարության հետ է կապված։ Հռոմեացիս 2:4 ասում է Աստծո քաղցրությունը տանում ապաշխարության։ Հիսուս ասում է, եթե ինձ սիրում եք, իմ պատվիրանները պահեք, 14:15 Հովանու ավետարան։ Որտեղ իր մոտ չկա այդ սաթեսա, իրան համ, երկուսն էլ, միևնույն ժամանակ։ Եվ դա իր բնության ներդաշնակությունն է։
Եվ ասացում եմ մենք էլ սովորենք արդարություն ու սերը միասին վերապրելու։ Նա իր ժողովրդին կփրկի իր մեղքերից։ Գիտեք, ամեն հրեայի համար, դու կարող ընթերցում ենք անցնում ենք, բայց ամեն հրեայի համար սա շատ տարօրինակ է հնչում։ Եթե ասվեր նա կների իր ժողովրդին բոլոր իր մեղքերից, հասկանալի կլներ։ Որտեղ Իսրայելը հասկացել էր, մեղքից փրկություն չկա։ Մեղքը ներսում է։ Պողոս ասում է, ինչ որ ուզում եմ ոչ թե այն եմ անում օրենքը, Հռոմեացի 7-րդ գլխում նկարագրում է հրեային օրենքի տակ, որը վերստին ծնված չի, Սուրբ Հոգով լցված չի։ Հրեան, որը սիրում է օրենքը, մտքով ծառայում է օրենքին, բայց մարմնի մեջ մեղքի օրենք կա, որը ստիպում է իրան կատարել մեղքը եւ ոչ թե օրենքը Աստծո, որի մտքով հավանում է։ Սա հրեայի դիլեման էր, այդպես ասած։ Դա որ վերջում հավաքում է, ով ինձ կազատի այս մեղանչական մարմնից։ Հռոմեացի 7-րդ գլխի վերջում։ Դա որ հրեայի համար մեղքին մի լուծում կար, ներումը։ Մեղքին ուրիշ լուծում չկա։ Մենք չենք կարող մեղքից ազատ լինել։ Հա, օրենքը սուրբ է, Աստված մեզ իր օրենքը տվեց, որով սրբացրեց մեզ։ Ոմանք ասում են, Աստված ինչի՞ է օրենքը տվեց, եթե օրենքով մեղքը ճանաչելն էր կամ օրենքը դատապարտություն բերեց, ինչի՞ է օրենքը տվեց, ոնց որ զորով Իսրայելին դատապարտության մեջ դրեց։ Աստված ուրիշ բան չուներ տալու։ Այդ օրենքը ինքն է, իր բնությունն է։ Ինչ տար ուրիշ։ Աստված տվեց իրան, այլ մարդը, որը իրենից չի, իր նման չի, բնական է այդ մարդու համար այդ օրենքը անկատարելի է, անհնարին է։ Ինքը այդ օրենքի մեջ ներման կարիք ուներ եւ ոչ թե այդ օրենքի կատարման կարիք ուներ։ Դա համար կփրկի իրենց մեղքերից, լրիվ այլ բան է հնչում հրեայի համար։ Այդ նշանակում է ինքը լուծելու է մեղքի հարցը արմատական ձևով իր ժողովրդի համար։ Ոչ թե կների իրանց, հա մենք բոլորս ներման կարիք ունենք, բայց մենք ավելի կարիք ունենք, քան ներումն է։ Մենք կարիք ունենք լուծման, որ մենք ազատ լինենք դրանից, չլինենք իր գերության մեջ, որ Աստծո օրենքը, որը մտքով հավանում ենք, ոչ միայն մտքով հավանենք եւ չկարողանանք երբևէ կատարենք, այլ սրտով ապրենք իրան եւ ապրենք իրան որպես մեր օրենքը, ոչ թե մի արտաքին օրենք, որ մեզ դրված է եւ հակառակ է մեր բնությանը։ Այլ այդ օրենքը լինի մեր բնությունը։ Ինչպես ինքը խոստացա, որ իմ օրենքները գրեմ իրենց սրտի տախտակների վրա եւ կստիպեմ, իմ հոգին կդնեմ իրանց մեջ եւ կստիպեմ, որ քայլեն իմ օրենքների մեջ։ Մենք դրա կարիք ունենք։ Ու հիմա դա է եկել հրեշտակը հրճակում։ Մի քիչ նաեւ զավեշտական է հնչում, որտեղ այդ մանուկը որ ծնվեց, ով պետքա փրկի իր ժողովրդին, ինքը իրեն Հերովդեսից չէր կարողանալու փրկել, չէ՞, ընդամենը կարճ ժամանակ հետո Հերովդեսը իր հետևից ընկավ, ինքը ստիպած հայրը վերցրեց եւ տարավ Եգիպտոս։ Բայց խնդիրն անում էր, որ ինքը չէր եկել փրկելու արտաքին քաղաքական իրականությունները, եկել էր փրկելու նախ ամենակարևոր գերությունը, մարդկային գերությունը։ Փրկել մեղքերից։ Փրկել մեղքերից նշանակում է ազատել մեղքից, այդ նշանակում է իրականում սուրբ դարձնել։ Ու երբ որ Աստված ասեց սուրբ եղեք, ինչպես ես սուրբ եմ, հնարավոր չի, քանի դեռ ինքը չի սրբացրել, քան ինքը չի դարձրել սուրբ։ Ու հիմա առաջին անգամ մարդկային ողջ պատմության մեջ ծնվել է մեկը, ով կիրականացնի այդ, մեզ ինքը կդարձնի մեզ սուրբ։ Մնացած բոլոր կրոնական համակարգները փորձում են քեզ պահանջել, որ դու սուրբ դառնաս։ Կարծես դու ես քո փրկիչը, քո մեղքերից դու քեզ փրկես։ Հրեշտակ ուրիշ բան ասում է այստեղ։ Մատ նայեք ձեր ավետարաններում։ Ինքը կփրկի իր ժողովրդին իրենց մեղքերից։ Քո մեղքերից դու չես փրկում քեզ։ Քո հովիվը չի փրկում, իր քարոզը չի փրկում, իր աղոթքը չի փրկում։ Փրկում է Հիսուսը։ Դա որ խնդիր ունես, գնա իր մոտ, հարց ունես նախանձի խնդիր, չգիտեմ, ծածուկ մեղքերի խնդիր, խոստովանությունը չի լուծում այդ հարցը։ Ուզում եք միլիոն անգամ խոստովանենք, գնացեք Տիրոջ մոտ, ասեք Տեր դու ես իմ փրկիչը։ Դու խոստացել ես, որ դու պետքա փրկես ինձ այս մեղքերից։ Երբ որ ինձ շատ անգամ, լավ, շատ անգամ չէ, երբ որ դիմում են մարդիկ, ովքեր այլ սեռական կողմնորոշում ունեն, գաղտնի, բայց մարդիկ, ովքեր ուզում են լուծում իրանց կյանքում։ Ես իրանց հարց եմ տալիս։
իրոք անկեղծ ուզում ես Աստծո լուծումը, որտեղ ես հավատում եմ Աստված լուծում ունի քո համար։ Այն որ դու ծնվել ես որևէ սեռական ֆիզիոլոգիայով, այդպես ասած, դա պատահականություն չի, դա Աստծո ծրագրի մասն է։ Այլ բան է, որ քո մոտ ինչ-որ խանգարումներ կան, որոնք խախտում են, խանգարում են դրան։ Աստված ինչին է նայելու։ Դեպի ուր է գործելու։ Գործելու է այն, ինչը, չէ, իր ծրագիրն է։ Կամ տղամարդ, կամ կին։ Եթե տղամարդ ես ծնվել, վերջ։ Եթե անկեղծ ուզում ես, խնդրի Աստծո։ Ու շատ անգամներ եմ տեսել։ Մարդը անկեղծ աղոթել ասլատեր փոխիր ինձ։ Այս խախտում, այս, չգիտեմ, հորմոնալ, հոգեբանական ինչա չի հետաքրում, փոխի ինձ։ Եվ Աստված փոխել է։ Դու կզարմանաք ովքեր են իրանք։ Սա խոստումն էր։ Ղևտացի 27-ում տրված։ Ես եմ Աստված, որ քեզ սրբացնում եմ։ Յահվե Քադաշ։ Սա 7-րդ անունն էր Աստծո։ Ու այս անունը տրվել է Հիսուսին։ Յահվեն, որ սրբացնում է։ Հիսուս, ով ազատում է մեղքերից։ Որտեղ իրական սրբությունը դա մեղքից ազատ լինելն է։ Սրբությունը չի, որ մեկը էս ինչ չի անում, այս չկերավ, չխմեց, չգիտեմ, մազերը երկար պահեց, կարճ պահեց, 5 տականում այդպես չկպնես նրան։ Իրական սրբությունը դա ներսով մեղքից ազատ լինելն էր։ Եվ դա հնարավոր է միայն Հիսուսի միջոցով։ Հետաքրքիր է, որ այս խոստումը տրվել է Ղևտացիների գրքում, ամենաանհետաքրքիր գրքում, երբ որ ընթերցում եք, գալիս եք հասնում եք Ղևտացիներին, չէ՞, մինչև այդ պատմություններ կան, ինչ-որ դեպքեր կան, գալիս եք Ղևտացիներ, այս զոհը սենց, քանան այս սենց կբռնի, այս կտորը սենց այն որ անհետաքրքիր ինչ-որ ինստրուկցիաների շարան է, բայց այդ անհետաքրքիր թվացող գրքի կենտրոնում մի հատ կարևոր հռչակում կա, Աստված որ մեզ սրբացնում է, Հիսուսը, որտեվ իր կարողությունն է մեզ միայն հնարավոր փոխելու։ Քրիստոնեությունը դա ինքնադաստիարակության ընթացք չի։ Քրիստոնեությունը Աստծուն նվիրվելու, իր նվիրման մեջ իր անձը վերապրելու, իր բնությունը ստանալու, իր նման իր պատկերով նորոգվելու ճանապարհն է մեր։ Նիչեն հետաքրքիր խոսք ասել, ասել եթե կարծում ես, որ ինչ-որ մեկ ավիրել է քո կյանքը, ապա դու ճիշտ ես։ Դա արել ես դու։ Որովհետև քո ընտրություններն են որոշել ինչպիսին լինես։ Երբ որ դու ընտրում ես Հիսուսին դարձնել քո փրկիչը, քո մեղքերի, որովհետև երբ որ մենք ինչ-որ մեղքեր ենք ունենում, մենք կամ ծածկում ենք իրան, չէ, ամաչում ենք իրանից, ձևացնում ենք, հոգևորացնում ենք իրան, կամ իրան բերում ենք մեր փրկչի առաջ, ասում ենք դու Եհովան ես, ով ինձ սրբացնում է, դու Տերն ես, որ ազատում է ինձ, խնդրում եմ ազատել ինձ։ Ու այդ գառան այրունը, որ թափվել է խաչի վրա, մեզ ամեն մեղքից սրբում է։ Մովսեսը Եգիպտացու այրուն թափեց, մտածում էր Իսրայելին կազատի դրանով, ասացած չէ Մովսես 40 տարի գնա խելքի արի, հետո 40 տարի հետո ես հետ կբերեմ քեզ ու իմ գառան այրունով պիտի լինի փրկությունը։ Եվ 1000 տարի անց մոտ դրանից հետո իր գառան այրունով բոլորիս փրկության մեղքի ազատման հարցը լուծեց։ Մենք էլ շատ անգամ սխալ այրուն ենք թափում լուծումների համար, փոխանակ անդրադառնանք այն այրունին, որ մեր համար Աստված թափել է։ Ամեն։ Եհովան, ով սրբացնում է Յահվե Քադաշը։ Ով է սիրում հանելուկ։ Հանելուկները ովքեր են սիրում։ Երեխաները սիրում են, մեծերը չէ, ամաչում են, որ կարող չլուծեն։ Եվ որ ինձ ասում են հանելուկ ուզում ես, մտածեմ տեսնի ինչ բարդության ալնելու կարող խայտարակալն է թե կլուծեմ։ Պատկերացեք դուք գտնվում եք մի սենյակում, որտեղ լիքը մարդ կա, օրինակ այս դահլիճը։ Հետո բոլորը դուրս են գալիս, բոլորը դուրս եկան։ Քանի մարդ մնաց։ Քանի հոգի մնացին։ Բոլորը դահլիճից դուրս գան, դուք գտնում եք դահլիճում, բոլորը դուրս եկան, քանի հոգի կմնա։ Մեկ ով այդ մեկը։
Դա նորմալ տրամաբանական, փիլիսոփայական պատասխանն է։ Սխալ պատասխանը ոչ մեկն է, որտեղ դու ընդեղ ես, բայց դա աթեիստական պատասխանն է մեկը։ Քրիստոնյան կասի, եթե հարցնում եք մարդկային անձանց մասին երկուսը, եթե ընդհանրապես անձանց 4+։ Երորդությունը, Հայրը Որդին Սուրբ Հոգին 3, ես 4, պլյուսն էլ չգիտեն քանի հրեշտակ կլինի։ Դա համար 4+։ Բայց եթե մարդ, ես ու Հիսուսը, որտեղ Հիսուսը մարդը։ Մարդ Հիսուսը, մեկը, որ անուն է տրվել իրան, 1:23-ում ընթերցեցինք Մատթեոսի, եւ իրան անուն կտրվի Էմանուել, Աստված մեզ հետ։ Վաու։ Այդ անունը ինչի է տրվել, որ սիրուն անուն էր։ Թե այդ անունը նշանակում էր իր ով լինելը, իր ֆունկցիան, Աստված մեզ հետ։ Հրեաների համար այն ժամանակ այս անունը մի քիչ հասկանալի եւ շատ անհասկանալի էր։ Այն իմաստով, որ հրեաների համար անհասկանալի էր ինչպես կարող Աստված մեր հետ լինի, երբ որ Աստված պետք է լինի տաճարում։ Ու հրեաները նույնիսկ արգելված էր ուրիշ տեղերում զոհ անեին Իսրայելի Աստծուն, որտեվ տաճարն էր տեղը, որտեվ Աստված այնտեղ էր, վարագույրի ետևում, հա, այդ ուխտի տապանակի մեջ, իր վրա, ու վերջ այնտեղ էր ներկայությունը։ Եթե մեկը պետք է Աստծո ներկայություն փնտրեր, պիտի գնար այնտեղ, ամպիսյունն էր այդ ուխտի տապանակի վրա վերևից, կամ կրակի սյունը գիշերը։ Սա հասկանալի էր, Աստված այնտեղ է։ Բայց Աստված մեր հետ է մի քիչ անհասկանալի է, որ եթե այնտեղ է, ինչպես կարող մեր հետ լինի։ Եզեկիել մարգարեության մեջ հետաքրքիր պատկեր կա։ Առաջի գլխում տեսնում ենք, որ իրանք արդեն գերության էին գնացել, մի խումբ հրեաների գերություն էին գնացել, առաջի գերիների խումբն էր Բաբելոնում, եւ այդ գերիների մեջ Եզեկիել մարգարեն էր, ով տեսիլք տեսավ, եւ այդ տեսիլքը Աստծո փառքն էր, հիշում եք այդ 4 դեմք ունեցող էակները, որոնք այնտեղ Բաբելոնում էին, գետի ափին։ Ոչ թե տեսիլքը Երուսաղեմի տաճարի մասին էր, այլ Բաբելոնում, այդ կռապաշտ երկրում, գերի տարվածների մեջ, որոնք գերի էին տարվել իրենց աննազանության ու կռապաշտության պատճառով։ Ու Աստված այնտեղ է։ 10-րդ գլխում տեսնում ենք փառքը Աստծո վերցում է տաճարից եւ գալիս է քաղաքի արևելյան դարպասներին, որպեսի դուրս գնա դեպի արևելք, որտեղ Բաբելոնն էր, որտեղ իր ժողովուրդն էր։ Կարծես Աստված ասում էր ինձ պետք չի տաճարը, որտեղ ժողովուրդ չկա։ Ես տաճարը նրա համար է, որ լինի իր ժողովրդի մեջ, եթե ժողովուրդը այստեղ չի, տաճարը ընդհանրապես մի հատ կառույց է։ Ես պիտի լինեմ իմ ժողովրդի մեջ։ Դաբար վերջում Եզեկիել 48-ում վերջի խոսքը Եզեկիելի մարգարեության նոր տաճարը, նոր իրականությունը եւ անունը պետքա կոչվի այսպես Եհովա Շամմա, Աստված այնտեղ է, այնտեղ որտեղ իր ժողովուրդն է։ Ու հիմա այս նույն անունը Եհովա Շամմա Էմանուել ձևով տրվել է Հիսուսին հրեշտակի կողմից։ Սա մարդիկ չէր որոշեցին այս անունը տանք։ Սա հրեշտակ ասեց, հա, Աստծո կողմից, որ իր անունը կլինի Էմանուել, Աստված մեր հետ, Եհովա Շամմա իրական։ Այսինքն այն խոստումը, որ Եզեկիել 48-ում տեսնում ենք, դա իրականում Հիսուսի մասին է։ Մեկը, ում մեջ է Աստված եւ եկել է մեր մեջ բնակվելու։ Այս անգամ ոչ թե որպես տաճար, այս անգամ եկել է մերպես միսուարյուն լինելու։ Ինչպես սկսվում է Մատթեոսը, այդպես էլ վերջանում է։ Իր անունը կկոչվի Էմանուել, Աստված մեր հետ։ Մատթեոս ավետարանը վերջանում է այդ խոստումով. ահա ես ձեր հետ եմ։ Մինչև աշխարհի վերջը։ Յահվեն այնտեղ է, որտեղ դու ես։ Մինչև աշխարհի վերջը։ Եհովա Շամման։ Դեռևս հազարավոր տարիներ առաջ Աստծո նպատակն է եղել, ձգտումն է եղել, ցանկությունն է եղել բնակվի մեր մեջ։ Անձամբ մեր մեջ եւ մեր շուրջը, հա, մեր հավաքական մեր մեջ, այդպես ասած։ Իր անունն է այդպեսին։
քո տառապանքի մեջ ինքը քո հետ է, քո նեղության մեջ քո հետ է, քո խնդիրների մեջ, անլուծելի իրականությունների մեջ, քո ձախողումների մեջ Եհովա Շամմա, Էմանուել, ձեր հետ է մինչև աշխարհի վերջը, ինքը այնտեղ է, քո կյանքում, քո սրտում, քո մտքերում, քո հոգում, անբաժան, անդադար, ինչ լավն է մեր Տերը, ինչ լավն է իր ով լինելը, ինքը մեր խաղաղությունն է, Եհովա Շալոմը, ինքը մեր ապահովողն է, Եհովա Ռահան, ինքը մեր հովիվն է, Եհովա Ռաֆա, մեր դրոշակն է, մեր հաղթությունն է, Եհովա Նիսի, Եհովա Ռոհի, Եհովա Ձիթկեն ու արդարությունն է, Քադաշ, սրբացնող, Շամմա, մեր հետ լինողը, այս ամենը մեր Տերն է, որ ծնվեց Բեթլեհեմում, մի մանուկ, որին ոչ ոք չէր հասկանում ու չէր ճանաչում, բայց այսօր ինքը մեր կյանքի ամեն ինչն է, ամեն բան իրանով, իրանից և դեպի իրան է մեր կյանքում, ուզեմ կանգնենք իր առաջ հիմա, միշտ ավետիսը, մեզ ավետիս Հիսուս ծնվեց հայտնվեց, ուզում եմ պատմական իրադարձության ավետիս է, բայց ինքը ռեալ անձ է, չէ, մեր մեջ է, այդ ավետիսը մենակ մեր ոնց որ իրար ասելու բան չի երրորդ անձի մասին ինչ-որ մի հատ, այդ նույնը կլինի ոնց որ մեզի ձեզի մեծ ավետիս ավարայրի ճակատամարտում մենք ունեցանք հոգեբանական հաղթանակ, դա իրական կարծում եմ մեր շնորհակալությունն է իրան, որ ինքը ծնվեց ու եկավ այս աշխարհ, նա որ Եհովա Ռոհին է, Ռահան է, այդ 8 անուններով Աստված ով է, դարձավ Հիսուսը մեր մեջ ու մեր համար